Վարաուտո բենրոմ լևան վասացետա կարդուլի մարշի արջևնովիս մուախլոյ բաստան էրթատ գիտևու պրոգա ակտի ուրտեպա, դակոյթա գրեմլի դան մոդիստա միզանի, որիաթա սոցիցլիս արջևնովսը պարլամենչի պրորուսուլից Մե պիքրով ունդա պիքրով դես, չես է բամի սականոն դեպլո ռեգուլացի էպս է, ռատքմա ունդակ իտկուս նիչնեպս աչենց, մագրամ, ռազե իխոս ես սավուբարի ամազ է պասուխի ունդա գակությաս, էրդմա աներդվամ խարեմ անմ է որովով։